Եթե հանկարծ մի վայրկյան մտածեք, որ իրապես լինի, որ չեմ կարծում լինելու, բայց ասենք մի վայրկյան, Պարսկաստանում փոխվի ռեժիմը, վայրկյանի մեջ ամեն ինչ կփոխվի, Ադրբեջանի դերը կվատանա, կփոքրանա, առանց Հայաստանի դիրքը շատ մեծանալու, բայց նորից համատության մեջ շատ կլավանա։ Չեք կարող նստել, սպասել, որ թե ոնց կլինի, կնայենք։ Դիտորդի դիրքում ես եմ, որ գործի վրա է, նա դիտորդ չի կարա լինի։ Նա պիտի ինչ-որ քայլեր անի։ Ինչը քայլերը արվում է, արդեն ուրիշ հարց, հիմա ես չգիտեմ, եւ դա ոնց որ ասում են, ով որ դրա համար է պատասխան տալիս, թող պատասխան տա։ Բայց քայլեր պիտի արվեն բոլոր տարբերակների դեպքում, որտեղ եթե հանկարծ փոխվի, ինչ ենք անում, եթե ինչ պիտի անեք հիմա, որ եթե այդ լավ ձևով վերջանա մեզ համար, եթե չէ, ոնց վերջանա եւ այլն։ Մի խոսքով, այս անտերպետական անվտանգություն կոչված գիտությունը, ասեմ, հա, ասենք արվեստ է դա ավելի շուտ, ոչ թե գիտություն, արվեստ է, լավ արվեստագետներ է պահանջում։